در مایره از غربان مشو سور فام سوکارا بت دونی نیز آبان مشو سور فام سوکارا بت دونی نیز آبان دیگون کات لاین هر دوشگین کرناک دامور دیگ پخبات تیگون کد لائن هر دوشگین کرناک دامور دیگ پخبات تیرل گیدس شنر آبور شنر آبور بولوید نوانون نمیر هایستین عراش Մենք ոչ իրենց պատելու էինք, ոչ իրենց պատի փուչիկ էինք անելու, հասարակապես մենք ու վարակագիրը չկա մեր մեջ, էլի իհարկե։ Ահա, եթե լիներ, մեզի չէին վարակվի իրան։ Ամեն, դիգին Ալեքսանդրը։ Շնորհավոր բոլորիս տոնը։ Շնորհավոր բոլորիս տոնը, բարև ձեզ։ Ուզում ենք ծաղիկ խոնարհենք։ Karavarutun ne mes martik? Ha? Teçe ofkeri ne dakar ki la? Ofkeri. Karavarutan antam ne lan İran? Harcılı karavarutan antam ne lan ofkeri? Kim karavarutun? Karavarutun bu teçe antam şu ne? Ha? Ne antam şu ne mek karavarutan? I think I know why դիրամ ու գտալի, ո՞վ է որոշում։ Հայաստանի իրենք այս մարտկա տարածման հստակ ինչ կառավարության անդամ չի, երկի չա։ Նարեկ Խաչատյան, եթե պետք է անազգանել, ասեմ ինչ բանը, կարո YouTube-ով նայեք։ Եթե ինքը կարա գնա այնտեղ, ինքը կառավարության անդամ չի, մենք ինչ ենք կարա գնանք, մենք ցանկ ենք անարեք։ Այս ինչ են անում, չենք հասկանում։ Ամեն անգամ ավտոմատ խոցուն դոտեն։ Ասեմ հենց так, Նարեկ Խաչատյանն է։
Երկիշա։ Բան չունեմ, այո։ Ես ինքը կառավարության անդամ չի, սովորական ես քաղաքացի եմ, ամեն տարի եկել եմ։ Ես հենց հիմա ուզում եմ իմ տաղիկը գնամ խոնարհել ու դառնամ։ Ապրիլի 24-ը հասկացան, ես ո՞ քնդիրը ո՞նն է արգելի ոստիկան։ Հենց ունեմ միատասան գնահատականը որակավորում տվեք այս ամենին։ Քաղաքական որոշում է, ուրիշ բան չկա։ Ո՞վ է պատասխանատու անդամը, խնդրում եմ պատասխանատու անդամին հրավիրեք մեզ հասկանանք։ Ամեն անգամ ցած, ամեն անգամ ցած չհասկացան։ Նախաձեռնությունն է։ Ջովջան, ոչ իրան միտինգ կանենք, ոչ բան, հանգիստ տարիքը խոնարհենք կգնանք։ Հարգելի ջան, բոլորիս տոնն է ախր։ Համել ուզում ենք երաբել ուրիշնենք, կուշանանք, պետի քայլելով իշնենք, խոնարհենք կգնանք։ Անիմաստ էլի։ Բայց առայժմ ձեզ շնորհավոր ձեզ տոնարան։ Այժմ մենք ոչ ձեզ քանդի չունենք, ուղղակի այս անհեթեթ որոշման հետ է մեր քանդիրը։ Անհեթեթ որոշման հետ, այդքան բան, անտրամաբանական, անտրամաբանական, այդքան բան, թե չէ մենք բացարձակապես ձեզ քանդի չունենք։ Բոլորիս տոնն է, բոլորիս տոնը շնորհավոր։ Քաղաքական պայտառակություն, ազատ տեղաչարի իրավունք։ Ազատ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն է, կարճ կոնկրետ։ Կարճ կոնկրետ, անձապ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն է։ Պարոն Փաշինյան, եթե կլսես, նման բան դերևս տեղի չի ունեցե, ոչ։ Ասենք, սպասենք առավարությունը ծաղիկ խոնարհի, հետո նոր մնացածը։ Ինչ է նշանակում։ Կորոնավիրուսի վարակի դեմ պայքարի անվան տակ դուք անտրամաբանական անհետև քայլեր եք ձեռնարկում։ Հավոք մենք ստիված ենք այսպես հերավորությունը պահպանելով։ Հանդիսավոր։ Այ երաշտանաս։ Այսենք, բայց ամեն դեպքում մենք եկել ենք ելի արինագիցներ։ Մեզ որևէ մի ուժ չի կարող ստիպել, որպեսզի մեր պապերի սակրագործությունները մենք մոռանանք, մոռանանք ամորանալին, մեր հայրերի սակրագործությունները մենք մոռանանք, որովհետև մեկը չի կարողանալու։ Եվ այսպես էլ լինելու է։ Հակառակորդի ֆաշիզմի դեմ տարած հաղթանակում հայերի նոր գրոման ոչ մեկը չի կարող ուրանալ եւ հորացության մատնել։ Այդ 100,000 զոհ ենք տվել հայրենական մեծ պատերազմից։